ձեզ, ես հրավիրում եմ ձեր այդ գրադարանն է և այսօրով մեր հյուրը Սիգմասով խմբի հիմնադիր անդամ Տիգրանն է, բարձրացան։ Այսօր խոսալու ենք ընդհանուր ռոք մշակույթի մասին և ընդհանրապես Հայաստանում ռոք ենթամշակույթը ինչ մշակութային ազդեցություն ունի։ Տիգրան ջան, ընդհանուր ես որպես նաև ռոք ժանրի սիրահար, օրինակ ասում եմ, չգիտեմ, Փինք Ֆլոյդ, Լեդ Զեփելին, Բիթլզ, Քուին ու նման համաշխարհային այլ նաև խմբեր, ու գիտեմ, օրինակ, չգիտեմ, մի քանի ռոք հայկական խմբեր, ասենք, օրինակ, չգիտեմ, Ոթան կարմիրը, ձեր խմբի մասին, գիտեմ, ընդհանրապես ինձ հետաքրքիր է, ռոք մշակույթը այսօր Հայաստանում ինքը ազդում է թե ոչ։ Միան շնորհակալ եմ հրավերի համար, ռոք մշակույթը, ինչպես արվեստի մնացած ճյուղերը, երաժշտության ենթամշակույթներից ամենաբարդ կառուցված ունեցողներից է ու համեմատած ավելի քիչ լսարանը, այդ խնդիրը մեր օրերում իհարկե, բայց լսարանը կա ու շատ հաճելի է նաև, որ մեր մոտ վերջի տարիներին, ինչքան ես եմ ուսումնասիրում կամ շփվում երաժիշտների հետ, համերգների եմ գնում կամ մենք ենք նվագում, տպավորություն կա, որ շատանում են լսողները, իհարկե մեծ դերախաղում նաև ժամանակակից տեխնիկական միջոցները, որ առաջ չկար, այսինքն մարդիկ պեղում էին պլաստինկաներ, բաներ, որ լսեին, կամ չէր հասնում շատերին, պետք է իրենք հետաքրքրվեին, որ գտնեին, գնային ասենք անցումի տակից կասետ առնեին կամ CD առնեին, հետ ամեն ինչ այսօր չկա ու հասանելի է, ու շատ լավ է այդ առումով, բայց էլի բնականաբար ռոք լսողները այնքան շատ չեն, ինչքան օրինակ փոփ լսողներն են կամ ավելի վատ ժանրերի մասին չեմ ուզում ասեմ, այդպես։ Դա արդյունքված է նաև, որ ռոք երաժշտությունը այնքան ավելի շատ բարդ տեքստերի, ինչպես նաև բարդ գործիքավորման հետ կապված է, հա։ Տեքստերի գործիքավորման ու իր խորությունն ավելի դժվար ընկալելի է, այսինքն այդ երաժշտությանը հասնելու համար մարդ պետքա որոշակի ճանապարհ անցնի, փուլերով անցնի, միանգամից հնարավորա չհավանի, ես ես պահին հիշեցի ոնց եմ առաջ անգամ ռոք լսել, սկզբից անհասկանալի էր, այսինքն մարսելու տեղ ունի ինքը, ոնց որ արվեստի խորը յուրաքանչյուր գործ, ոնց է, երբ ֆիլմ ենք նայում, օրինակի համար Տիտանիկն ենք նայում, առաջի հայացքից միանգամից հաճելի է, շատ սիրում նկարած է ու բոլորը հավանում, բայց ավելի բարդ ֆիլմեր, որ նայենք, ասենք Ալեխանդրո Գոնսալեսինյանի թույլ ֆիլմերը, օրինակ, համար չգիտեմ ծաղկի, թե չէ, ամեն մեկը չի հավանում ու մարդիկ կան, որ ասում են շատ նեգատիվ էր բաներ, բայց հետ է կյանքը, այսինքն մեր կողքով ինչը անցնում է, մենք ինչը տեսնում ենք, դրան ենք առադառնում, չենք կարող ներկայացնել մեր արվեստը խաբելով մարդկանց, թե տեսեք ինչքան լավ ու բարի ամեն ինչ, որտեղ տենց չի էլ։ Ռոքը ընդհանրապես ես կապում եմ ազգացման հետ, ռոքը ինքը բողոք է, չգիտեմ, և լսելով ասենք մի շատ խմբերի, ասենք հենց մեկը Փինք Ֆլոյդին, Փինք Ֆլոյդը ոնց որ շեշտը դնում է սոցիալական ու քաղաքական կոմպոնենտին, օրինակ հիմա բան հայ համայնքի մեջ ինչ ձևով ռոք արձագանքում քաղաքական մշակութային և սոցիալական ասած հարցերին։ Ուրեմն ես ամենաճիշտ երևի կլինի մեր խմբից խոսեմ, որովհետև ամեն խումբ իր ասելիք ունի ու ոնց որ տարբեր են, ինչքան էլ բանը չէ, ռոքը բողոքը այս այն է, բայց ամեն երաժիշտ իր բողոքը մի ձև արտահայտում, տարբեր են այդ բողոքները։ Ահա, այսինքն ինքը բաղանդակությամբ նույնն է, բայց ոչ այն տարբերությունն է, այսինքն ասելիքն է տարբեր, ես օրինակ սենց բան եմ նկատել վերջի տարիներին մանավանդ հեղափոխությունից հետո, որ շատ խմբեր, ովքեր պայքարում էին իշխանափոխության համար ու փողոց էին դուրս եկել բան, հիմա իրենք ընդհատակում են, այսինքն որպես ընդվզող են ընդհատակում, իրենք շարունակում են կլիպներ թողարկել, համերգներ տալ, ինչ-որ չափով ակտիվ են,
բայց underground տպավորությունա, որ չէ, բողոքի առումով իրանք underground տպավորությունա, որ իրանք օքեյ այս ամեն ինչ, այսինքն պատերազմը պարտվելն է օքեյ իրանք, իրանք օքեյ է, որ երկրում քաղաքական վիճակը շատ լարված է, որ ազգը մի քանի մասի է կիսվել, որ իրանք միս են ուտում հայեր, այսինքն տպավորությունա, որ իրանք չի խանգարում, այսինքն ամեն դեպքում մենք ինչքան էլ ասում ենք ռոքը բողոք է, այս այն այդ մարդու մեջից պետք է գա էլի այդ բողոքը, պետք է ինքը արդար մտածի, որ այդ արդարությունը տա իր երաժշտությանը։ Պատմեք ձեր ռեդ ալբոմի մասին, ընդհանուր ոնց ծաղկեց, ինչ ընթացքով։ Ռեդ ալբոմը 2016 թվականին դեռ խումբը չկար, այսինքն ես մենակ էի, ընդհանրապես խմբի անդամներ չկային, գաղափար կար խումբ հավաքելու, ու 16 թվի ապրիլին, ապրիլյան պատերազմի օրերին սկսեցի երգեր գրել այդ թեմատիկայով, հետո հասկացա, որ պետք է խումբ հավաքվի, դե մենակ չես կարա նվագես, բաս կիթառ բառամանը ոչ մի բան չես կարա նվագես, որոշակի գաղափարակից պետք է լինեին խմբի անդամները, այսինքն իրանք էլ դեմ լինեին պատերազմին, որտեվ խումբը Սիգմա Սոլը հենց ստեղծվել է այդ հիմքի վրա, որ մենք դատապարտում ենք պատերազմները, որ մենք պատերազմին դեմ ենք, ու իդեպ այն փուլում, երբ որ հլա այս վերջի մեծ աղետը չէր եղել, մտքներովս չէր անցնում երևի ոչ մի հայ, որ կարա այդպես բան լինի, որ դա նվիրաբեն Արցախը, Արցախի մեծ մասը, մի խոսքով, հետո քիչ-քիչ խմբի անդամներ ավելացան, մենք 16 թվականից երկերը սկսել ենք գրել, 18 թվականից անցել ենք ձայնագրությունների, 2021 թվականին, այսինքն 3 տարի հետո ալբոմը պատրաստ եղավ, անցած տարի դեկտեմբերի 12-ին շնոր հանդես եղավ ալբոմի, ալբոմը ընդհանուր կոնցեպտուալ է, գաղափարը մեկն է, ինքը միայն Արցախի պատերազմի թեմատիկան չունի իր մեջ, այսինքն քննադատում է աշխարհում կատարվող յուրաքանչյուր վատ ու արատավոր երևույթ, բայց դաժանությունների մասին է, այսինքն չենք մարացել ինչ-որ աղպտապելու մասին երգեր գրենք կամ չգիտեմ ավելի մաներ մուներ բաների, որտեղ գլոբալ ավելի վատ է, երբ որ մարդու սպանում ամենածածը լուծելի է, այդպես։ Ճիշտ ասած, իմ մոտ հարցերը առաջանում, ընդհանրապես լսում են հիմնականում հայ համայնքում, լսում են, ասենք, դասական, չգիտեմ, խմբերի, Փինք Ֆլոյդ, Զրույցում, չգիտեմ, էլի առաջանում շատ, Դիպ Պարք, Բլեք Սաբաթ, իհարկե, բայց նաև նկատում եմ, որ շատ քիչ խումբ կա, որ տեղյակը տեղական խմբերից, ու ըստ քեզ, ընդհանրապես դա ինչի՞ց է գալիս։ Հարցն այն է, որ մենք մեր մշակույթի անդեպ սենց անտարբեր ենք, թե ուղղակի հանրային առումով ճանաչելի լինելու խնդիր կա։ Նայեք, ես սենց բան եմ կարծում, ու ինձ թվում է ճիշտ եմ մտածում, որովհետև ես ոլորտում եմ վաղուց էլի, սենց է, մարդիկ ժամանակին, երբ որ այդ հանճարը խմբերը եղել են, շատ հետաքրքրություններ չունեն, այսինքն չունեն սմարթֆոն, որ գնային ինչ-որ տեղ նկարվեին, սուրճ խմեին, նկարային գցեին Instagram, այսինքն մենք ապրում ենք հիմա բաստացի վատ ժամանակներում, ու էլ հետ չի գնալու այդ վիճակը, այսինքն մարդկանց ուրախություններ գնալ, օրինակ Բրիտանիայում սկսեց, չէ՞, շարժերը, ռոքի, Բիթլզի, Ջիմի Հենդիքսը Ամերիկայում էր, այսինքն այդ հատվածում մարդիկ տանը նույնիսկ նենց ժամանակներին, որ նույնիսկ ամենա հարուստ երկրներում, եվրոպական երկրներում ամեն մեկը չուներ հեռուստացույց։ Ինչն էր մարդկանց ուրախությունը, գնալ ռոք համերգներ, գնալ ֆուտբոլ ստադիոնում նայել, գնալ փաբեր, ոչ թե տանը մնալ, որտեղ հիմա մենք տաններ կարող ենք հետաքրքրություն ստեղծել շատ արագ, ու ստիպված ոնց որ իրենք անկախ իրենց կամքից աշխարհը սկսեց ճանաչել, միլիոնավոր պլաստինկաներ են ծախում, օրինակ Բիթլները կամ բաները, Փինք Ֆլոյդը, հետո Ջեքսոնը ընդհանրապես տվեց անցավ բոլորին իր վաճառքով բանով, հիմա մենք ապրում ենք ժամանակներում, որ ամեն ինչը շատ-շատ է, աղբն էլ է շատ, այսինքն մեկը տանը նստած բան է անում, ձայնագրում է, ու ստանում է մի հատ երգ,
10 track կա, ու այդ ամեն ինչը հավաքած է ծրագրով բանով, ու այնքան լավն է այդ ծրագիրը տեխնիկան, որ լսողը կարող է շատ մասնագիտական կարծիք լինի, նոր հասկանա, որ դա նվագը չի։ Այսինքն այդ ամեն ինչի մեջ կորում է, ու երկրորդ պատճառն է ամենամեծ պատճառը, այնա, որ մեդիան, որը ամեն դեպքում ինչքան էլ մենք YouTube-ի, Instagram-ի, Facebook-ի դարում ենք ապրում, մեդիան մեծ ազդեցություն ունի, ու մեդիան մենակ քաղաքական ազդեցություն չունի։ Կան մարդիկ, իսկ այդ մարդիկ մեծամասնություն են կազմում բոլոր երկրներում իր կարծիքով, իրանց ինչ տալիս է սետ են ուտում, այսինքն տալիս են բանով, ինչ-որ հիմա հայկական սերիալներ են տալիս, ինչ-որ մեր ինքո տատին չէ, գնային, լավ բան ցույց տան, այդ լավ բանը գնային, իսկ որ լավ բանը ցույց տան, ժամանակի ընթացքում ինքը սկսի լավը սիրել։ Հիմա ինչ է անում ռադիոն, հեռուստատեսությունը, տարբեր մեդիա բաներ, ալիքներ, թերթեր, բաներ, քաղաքականություն են ուտ տալիս անընդհատ։ Անընդհատ ինչ-որ հիմարություններ են ուտ տալիս ժողովրդին, որտեղ դիտումներ է հավաքում, իսկ այդ ամեն ինչը նաև բիզնես է, ոնց որ ես մտածում եմ իմ գումար վաստակելու մասին, թերթի խմբագիրն էլ մտածում է կամ իր կայքի ոնց անի, որ շատ փող աշխատի, ինքը մտածում է ես Սիգմա Սոլի եթե միացնեմ, կարող եմ 100 հոգի նայ, ինչի՞ մեն քաղաքական հեշություն չգրեմ, դիտումներ հավաքեմ։ Այդ է պատճառներից մեկը, ու նաև քաղաքականությունից դուրս նաև այս խնդիրը կա, միացնում են ավելի թեթև ընկալելի գործեր, ելի փոփ կամ էստրադա կամ ավելի վատ բաներ, ու ժողովրդի սովորաստում են այդ։ Օրինակ մենք ունենք հիմա հեռուստատուց 1000-ից մեկը նրան, բայց ունենք Jan TV, մեկ-մեկ ալիքները փոխելուց, օրինակ աղջիկը համար, որ մուլտի ալիքն է ման գալիս, մենք ունենք մեն Jan TV-ի վրա ու հասկանում ենք ինչ ռաբիզություններ անդեպլաց, կանոնից երևում արդեն էլի։ Ճիշտ ասած, ես ֆանցիան պատասխան, քանի որ այն ժամանակ, այսինքն 60-ական, 70-ականների ռոքը խորհրդային միության համար դիֆիցիտ էր, այսինքն անհասանելի էր, դրա համար էնտուզիազմը շատ մեծ էր, բացահայտել նորը և լսելու պլաստինկա, սա մեր տիպի հաճույք է։ Այն ժամանակ կար սոցիալական բողոքը ներկայացնելու այդ տեսակը և մարդկանց մի մեծ քանակում, չգիտեմ, Եվրոպայում, ցեկուզ Ամերիկայում, դրան ընդառաջել գնում։ Արդյոք մեր խնդիրը նրանում է, որ հենց հասանելի ոչ միայն հասանելի, այլ հայ հանրության մեջ դեռ ինտելեկտուալ առումով ռոքը որպես այդպեսին հասանելի չէ, այսինքն եթե մարդիկ մի քիչ ավելի կրթված լինեին երաժշտական առումով նկատի ունեն, ռոքը մի քիչ ավելի հասանելի կլիներ մեծ լսարանին։ Ես մի բան ասեմ, այս թեմայով ճիշտ ասած լինում է, որ խոսում ենք այդ ընկերներով, բան երաժիշտ կամ երաժշտասեր, նույն խնդիրը ինձ թվում է ամբողջ աշխարհում կա, այսինքն երբ որ դու դուրս չես գալիս երկրից կամ քիչ ես դուրս գալիս կամ լսածով ես պատկերացում կազմում, ասում ես երևի դուրսը ճաշակողները ավելի շատ են կամ դուրսը լսում են բան, բայց դեպքեր են լինում, երբ որ նայում ես YouTube-ի դիտումներ, օրինակ յուրա EP-ի YouTube-ի դիտումներն ես նայում, իրենք էլ կան ալբոմներ են թողնում, ճիշտ է, խմբի կազմը շատ է փոխվել, մոտ 25 հոգի եղել է խմբում այս 40-45 տարվա մեջ, բայց նայում ես 50-60 հազար, իսկ օրինակ Լիլիթ Հովանիսյանը 10 միլիոն, այսինքն այստեղ խնդիրը հայ ու ոչ հայ հանրությունը չի, խնդիրը այն է, որ բարդ արվեստը, ֆիլմերից որ խոսեցինք հիմա, բարդ արվեստը ինքը ֆսոտիկի քիչ մարդկանց համար է ստեղծված ու նորմալ է դա, ինձ թվում է, ճիշտ է, շատ կուզենայինք, որ շատերի համար լիներ, բայց չեն կարող բոլորը ճաշակով լինեն, չնայած այս արվեստի ոլորտում մի քիչ հարաբերական բան է, այսինքն երբ չես կարա ասես սա լավն է ու ապացուցես մաթեմատիկա չի էլի վերջի վերջում, ու վեջեր լինում այս լավն է չէ, այս մեկն է լավը, բայց մի հատ կարևոր բան կա, եթե սրտիդ կպնում արվեստը, գրականությունը, ներկայացումը, ֆիլմը, երաժշտությունը, ուրեմն քո համար լավ, բայց ինչ որ մեկի սրտին է ռապիզնա կպնում ու ինքը դրանով ապրում, այսինքն չես տիպի ոչ մեկին էլի, նա ճաշակի հարց է, ճաշակի հարց է ամեն դեպքում։ Իսկ ինչ խնդիրների են բախվում մեր ռոք հայկական խմբերը, անպես չգիտեմ
ֆինանսական տեսանկյունից։ Հենց ֆինանսական խնդիր են բախվում, այսինքն ուրիշ ոչ մի խնդրի չեն բախվում, անձնական ներքին շփումներ, իրար չհասկանալ, բան դա բնական է, այսինքն դա սխալ կլինի բերել կապել, որ ռոք խումբը դրա համար է դից, այսինքն ամենտեղ է լինում, այլի կոլեկտիվում լինում, գործտեղ, ընտանիքում լինում, եթե դուք իրար ճանապարհ եք անցնում, եթե մարդը շատ է նստում, գնում, հետո ապրում, կոնֆլիկտեր կունենաս, այդ նորմալ է, բայց ֆինանսական խնդիրներն են, որ հայկական խմբերը քանդում է հիմնականում, որովհետև մանավանդ այս տարում բրիտանական, եվրոպական ու ամերիկյան խմբեր կան, որ փորձ են աշխատում։ Ես դեպքեր գիտեմ, շատ եմ ուսումնասիրում, որ ռոք երաժիշտներ են, ապրում են Լոնդոնում, Նյուքասլում, Լիվերպուլում, հենց այսօր հանճարեղ գործեր են գրում, շատ լավ, ու այդ մարդիկ էլի իրենք չեն աշխատում, որովհետև պլաստինկա ծախելու, վինիլ ծախելու, կասետ CD ծախելու դարը անցել է, երբ որ Abbey Road-ում Beatles-ը վինիլ էր ծախում, բազմաստում հետո աշխարհով մեկցրում էր, ոչ մեկ չէ կարա կոպի անել, այսօր կոպի կանեն, լսեն նույն որակի, այսինքն կորավ խմբի այն տարբերակը, որ ինքը կարա իր երաժշտության միլիոններ աշխատի, հաջորդը YouTube-ն է փող աշխատելու, որը մի անգամ է փող բերում, մենք դրան չենք ասել, հուսով եմ կհասնենք, բայց բերումը մի անգամ, այսինքն բերեց 5 միլիոն դիտում, ինչ որ քանակի փող է լինում, բաժանեցին երաժիշտները իրար մեջ, բայց հետո այդ նույն երգը չի կարա բերել, ու մյուսը համերգային տուր անելն է, որը արդեն այս տարում էլի, այս ժամանակներում շատ բարդ է, որովհետև մարդկանց հետաքրքրություններն ու անելիքները այնքան է, որ ինչով ասես զբաղվում են մարդիկ, չեն փոխտա տոմսին, կամ կտան շատ քիչ թվով մարդիկ, սենց խնդիրներ կան, բայց հայկական խմբերը ինչքան էլ այս բարդությունները կան, ես անձամբ ճանաչում եմ շատ մարդկանց, մեր խումբն է ձեզ օրինակ, որ չի քանդվում, նպատակ չունի ընդհանրապես քանդվելու, կիսաթողնելու գործունեությունը, որտեղ մենք գաղափարի շուրջ ենք հավաքված, մենք մեր լսողները ունենք, լսարանը քիչ է, բայց զգացվում է, որ իրենք շատանում են, հետո դրանից ավելի լավ ու հաճելի բան չկա, երբ որ դու տալիս ես մարդկությանը ինչ որ մնայուն արժեք, ու քեզ դրա մասին ասում են, այսինքն մենք դες չեղավ նվագեցինք ու որոշեցինք, որ մեր երաժշտությունը մնայուն արժեքա, շատ ճաշակով ու լուրջ ճանապարհ անցած մարդիկ են ասում, մարդիկ ովքեր ասենք անցել են հենց դասականները լսելով են մեծացել ու իրենց ճաշակի վրա էլ մենք ձևավորվել ենք, մեր ճաշակն ենք ձևավորել, դրա համար պետքա դու շարունակես, ու հենց շատ դեպքերում լինում է, որ կյանքում ոնց ավ ինչ-որ բանից կոտրվում ես, ասում դու շարունակի, կարողա մեռնում գնում ես, 100 տարուց այդ երաժշտության մասին խոսվում ա օրինակի համար, սենց։ Այսինքն կան խմբեր, որ հավաքվում են զուտ գաղափարի շուրջ, այլ ոչ թե կոմերցիոն ինչ-որ նպատակների համար։ Իհարկե, ու ինձ թվում է շատը հայկական խմբերից տենց են, բոլորը, բայց չեն բացառում այն տարբերակը, որ կոմերցիա լինի, որովհետև ամեն դեպքում դու ուզում ես քո բանը, տանջանքը, լսարանը մեծացնես, տանջանքը մի օր հետ կա, վերջերս չհեռնես մնաս գործի առավոտ, ամեն տալով փող աշխատես, որը շքեղ կլինի մեղմ ասած, բայց հիմնականում բոլոր խմբերը հավաքվում են գաղափարի շուրջ ու իրենց երաժշտությամբ ինչ-որ բան են ասում, ես օրինակ չեմ հասկանում մարդկանց, որ ասում են ես երաժշտությամբ եմ զբաղվում, ուրիշ ոչ մի բանով չեմ ուզում զբաղվել, քաղաքականությամբ չեմ ուզում զբաղվել, այսինքն քաղաքականությամբ զբաղվելը ի՞նչ է, այն չի, որ դու գնաս մտնես ուսակցություն, բայց քո ասելիքը ասես, որովհետև յուրաքանչյուր արվեստագետ, որ ինչ-որ ճանապարհ անցնում ու ինքը սկսում է հայտնի անալ, ինքը պետք է դա որպես գործիք օգտագործի լավ առումով, որտեղ դու լսարան ունես, դու այդ մարդկանց կրթում ես, դու այդ մարդկանց մոտ ճաշակ ես ձևավորում, դու այդ մարդկանց մոտ արդեն ավելի հարգված ես, ինչ-որ չափով բարձր ես սովորական մարդկանցից, քո համերգին են գալիս, քեզ ստորագրություն են վերցնում, քո հետ նկարվում են, դու պարտավոր ես իրենց ճիշտ ուղու վրա դնել, իհարկե այն մասային, որը դեռ ձևավորված չի ու օգտակար կլինի քո ասածը իրաց, միայն երաժշտությունով չի էլ ինձ թվում։ Ճիշտ ասած, բոլորը նաև հուսային ձեր խմբի մասին, ընդհանուր իրաց ձեր ճանապարհը, ինչ օրինակ դժվարություններ եք հանդիպել, այնուհետև ինչ հեռամետրաներ կան, ինչ գիտեմ։ Դժվարությունների այս պահին մենք չենք հանդիպում,
շատ պինդ ընտանիք է դարձել, մանր մուներ կոնֆլիկտները ճնշվում, ոնց որ ասեցի, այդ միշտ լինում է, նորմալ չի լինի, եթե ընդհանրապես կոնֆլիկտ չի լինի, որովհետև կոնֆլիկտ չի լինում մի քանի դեպքում, եթե մեկը ձեռը խփում է սեղանին, մնացածը ստերուկի պես միշտ համաձայնվում են, բայց այդ դեպքում չի կարա առողջ լինի խումբը, այսինքն հա էլի, որովհետև միշտ մեկի ուզածը կլինի, իսկ ես կողմ գաղափարներին, այսինքն բոլոր մարդիկ խմբում իրենց յուրաքանչյուր լավ գաղափարը բերեն խումբ, այդ առումով խմբում ընդհանրապես չկա, այս մեկը պետք է երկը գրի կամ այն մեկը գրի, կան մարդիկ խմբում, որ իրենք չեն գրում, ջութակահարն ու բարբաշիկը, ես մեկ-մեկ իրանց են բզում, ասում, եթե մի հատ երգ լինի, գրած կամ իդեա բերեք, որտեվ նոր ուին կտա։ Այս ճանապարհը համերներ եք տալիս, ամիսը մեկ, երկու ամիսը մեկ, փաբերում հիմնականում, Facebook-ում, Instagram-ում եք, լսարանում եք, գալիս են մարդիկ, այդպես։ Իսկ ինչ հայկական խմբերին դու կնշես, որ ըստ քեզ, չգիտեմ, իրանք որակյալ նաև գործանանում, բայց իրանք դեռ հանրային առումով այդքան ճանաչելի չեն։ Ինձ թվում է, ես եթե խմբերը նշեմ, իրենք որոշակի արդեն ճանաչելի են, ճանաչել են այնքան, ինչքան ռոքերները Հայաստանում, էլի, ոչ թե փոփ կամ էստրադա ներկայացնողները, բայց ու լավ ճանապարհ են անցել, մեկ օրինակ Ռոզենթալը, իդեպ մենք խմբերով հիմնականում բոլոր խմբերով մոտիկ ենք իրար, այդ մրցակցություն չկա լատ իմաստով, չա պրոդուկտիվ համագործակցություն, հա համագործակցություն իրար էս խորհուրդ հարցնել իրար համերգների գնալ, եթե ժամանակը լինում իհարկե, Ռոզենթալն ենք շատ հավանում, հետո 11 Green ենք լսում վերջերս, Խորեն Միքայելյանի խումբը, այտենց սպայի մտքից շատ չի գալիս, բայց էլի կամ, որդան կարմիր եմ սիրում, մեկ-մեկ լսում, բամբիրը երևի իմ սիրած հայկական ամենաշատ սիրած խումբնա, բայց այս խմբերին ոչ մեկին արդարության համար ասեմ, որ չեմ ուսումնասիրել խորությամբ, հնենց ոնց որ օրինակ Փինք Ֆլոյդ կամ Լեդզեպլին, այսինքն իրանց ամբողջ դիսկոգրաֆիան, իրենց ելույթները, իրենց համերգային շրջանը, բայց քիչ թե շատ գիտեմ, որ լավ կետի վրա են ու որոշել են շարունակեն, ոչ մեկ կանգնելու նպատակ չունի։ Այսինքն մենք ունենք մշակութային պրոդուկտը, ուղղակի դեռ լավ ուսումնասիրված չի եւ ռեգլանված չի լավ, հա, մենք այս բանին ունենք համաշխարհային որակի երաժիշտներ, ու ես ընդհանրապես օգուտ չունեմ, որ ասած բան ասեմ, էլի գողը ձևական կամ ընկերներս չեն, մտերի մարդիկ կան խմբերից, նույն Ռոզենթալը մեզ հիմա տալիս է 70-80-ականների, ավելի շատ 70-ականների մետալ երաժշտություն դասական ռոքի հիմքի վրա, ու շատ որակով են իրանք գործանում, բամբիրը բալադային լավ գործեր ունի, օրինակ բամբիրի տղյակ գործը օրը լինում 4-5 անգամ մեքենայի մեջ լսում։ Հենց եթե ասենք օրինակ, չգիտեմ, դու քեզ հնարավորություն դինես, որ գիտարիստի հետ կնվագիր կամ որ համաշխարհային ռոքան դերդ ելույթ կունենայիր։ Փինք Ֆլոյդի երևելի։ Ինչի՞ երևի Փինք Ֆլոյդի, որտեղ իրանց երաժշտության վրա եմ ես կառուցել իմ երաժշտությունը։ Սիգմա Սոլը ընդհանրապես գաղափարապես ու շատ առումներով Փինք Ֆլոյդին նման, արդեն երաժշտական գործիքավորման մասերը այդքան նման չի, ինչի համար ես շատ ուրախ եմ, որովհետև սկզբում դու ազդեցությունը կրում ես քո մեջ, չես կարող ազդեցությունը չկրես ու նմանացնում ես, նույն Փինք Ֆլոյդի առաջի ալբոմներում Beatles կա շատ, կամ ասենք Purple-ի առաջի ալբոմը ամբողջը Beatles-ը առաջի վոկալիստի հետ, բայց կարևոր է, երբ որ դու հետո քո ձեռագիրն ես վերցնում ու թեքվում ես դեպի դողությամբ, ինչքան էլ դու ազդեցություն ունես, դու ուրիշ մարդ ես քո մեջից, ուրիշ բան դուրս գալիս, Փինք Ֆլոյդի հետ կարելի է նվագել, եթե նվագել։ Լավ, ես տեսնում եմ, որ բավականին հետաքրքիր է, ասենք մի հատ գավառ, ես կուզեի օրինակ դու ներկայացնեի այս սիրուն տեսարանը, ընդհանրապես ոնց ծագեց ու դա ճանապարհ։ Սենյակը դատարկ էր սկզբից լրիվ, կարծեմ որ ես պարտ տեսնում եմ Beatles-ի
նկարը Ջոն Լենոն, Ռինգո Սթար, Ջորջ Հարիսոն, Պոլ Մակ-Կարտնի, հետո այս դասականներն են խառը գալիս կոմիտաս։ Այդտեղ ճիշտ ասած պատահական է գծրել, վերջերս սենյակում տեղափոխություններ արեցինք, որ ավելի փորձերը հարմար լինի։ Բիթլզինը այդտեղ էր, այս դասականներին վերեցինք Բիթլզի մոտ, հետո չենք էլ մտածել ժամանակ չերապանելու համար, բայց երևի մնա, որտեղ Բիթլզից ավելի դասական բան չկա, եթե ռոքի մասին ենք խոսում, էլի։ Նաև տեսնում եմ, որ որոշակի նաև գրառումներ կա։ Գրառումները ամենահետաքրքիր բանն է ինձ թվում այս սենյակի իմ կարծիքով։ Ուրեմն այստեղ Վիկիպեդիայից կտրած հատվածներա, ես այս բոլոր խմբերի մասին, ինչ որ կտրած այդ խմբերի մասին անգիր գիտեմ սկզբից մինչև վերջ, ծնված օրվանից իրենց ինչ են մտածել, ինչ են կերել, ինչ որոշեցին երաժիշտ դառնալ, ու ամեն խմբում կա հետաքրքիր պատմություններ, օրինակ եկավ վոկալիստը, գիտարիստի հետ լեզու չգտան, չգիտեմ, այսինքն ամբողջ հատվածը չէ, ամենահետաքրքիր մասերը, թե խումբը ինչի բաժանվեց կամ ինչ հետաքրքիր բան եղավ իրենց երգը գրելու ժամանակ, ես մի երգը ու մեր նվիրված, տենց կտորներ են կտրած գծրած ու շատ մարդիկ որ հյուր են գալիս մեր ստուդիա, կարդում են հետաքրքրությամբ։ Այո, օրինակ ես մի երկու տենց կոնֆլիկտի մասին գիտեմ, նախ սկսեմ Բիթլզից, որ Յոկո Օնոյի ներկայությունը խանգարում էր ու Ջոն Լենոնի ու Պոլ Մակ-Կարտնի մեջ սենց հակասություն էր տեղում։ Բայց հետո սենց հետաքրքիր բան տեղի ունեցավ, Ջոն Լենոնը Յոկո Օնոյի գալուց հետո սկսում է ավելի քիչ հետաքրքրվել խմբով, այսինքն չի փորձում իրա լիդերությունը պահի, դե լիդերը Ջոն Լենոնն էր սկզբից, ու այդ օգնում է վիճակին, որ շարունակվի, Մակ-Կարտնին իր վրա վերցնում երգերի գրելը, գործիքավորումները, բանը, Լենոնը ոնց որ տենց բանը անհավես է գնում փորձերին բան, ոչ թե փորձում է իրա բռի մեջ պահի լիդերությունը, որը կարող լուրջ կոնֆլիկտի բերեր ու բծրվեր, ավելի շատ բան է անում, ուրիշ հետաքրքրություններ է ունենում, Յոկո Օնոյի հետ առանձին երգեր են գրում, բան են անում, արդյունքում արդեն առանձին են սկսում բան, գործերից մեկն հենց իմեջինն է, այսինքն ինքը Բիթլզ չի էլի։ Ռոջեր Վոթերսի ու Դեվիդ Գիլմորի մեջ էլ չէ կարծեմ Փինք Ֆլոյդում տես որ հակասություններ բան չի կարող խում լինի, հակասություն չլինի, Ռոջեր Վոթերսը ոնց որ ավելի ռադիկալ է դրամադրված, իրենց քաղաքական հայացքներն էլ տարբեր, օրինակ եթե այս վերջերս ուսումնասիրում եք իրենց գրառումները, Ռոջեր Վոթերսը ավելի ռուսամետ քաղաքական գործիչ է ու ինքը միշտ չի թաքցրել դա, Գիլմորը Ուկրաինայի համար ինչ որ կլիպ նկարեցին, սարքեցին, իդեպ շատ իրանց գլասից ցածր բումբոքսի երգիչի հետ, ու Ոթերսը միշտ քննադատում է այդ ամեն ինչը, Ոթերսը ավելի տեքստային գաղափարներ է բերում ու մինչև խմբի ծրվելը Ոթերսը ավելի տեքստերի վրա էր մտածում, որտեղ ինքը որպես երաժիշտ, որպես ուժեղ տեխնիկա ունեցող այդքան բան չի, ավելի շատ ինքը լիդեր է, ինքը գաղափարներ բերող է, ինքը խմբի ճանապարհն է ցույց տալիս, թե խումբը ինչպես է անելու, ուղղորդում էր ու չեմ կարծում, որ իրանից լավ մեկը կարող աներ Փինք Ֆլոյդու այդ ամեն ինչը, ու միշտ Փինք Ֆլոյդի երկու բաժնում էր երկու մասին բաժանում, Գիլմորի ուղղությամբ կամ Ոթերսի ուղղությամբ։ Տիգրան ջան, ես կուզեմ նաև խոսանք ձեր երկերի մասին, ռոդ ալբոմի երկերի մասին, ինչ կասես, իրանց չգիտեմ, պատմությունը, սկիզբը ոնց է եղել։ Ռեդ ալբոմի երկերի մեծամասնության հեղինակը ես եմ, ոնց որ ասեցի, որ սկզբից ես էի որոշել, որ ուղը լինի, ես էի որոշել, որ այդ ալբոմը լինի, հենց պատերազմի թեմայով, մոտ երկու թե երեք երգ, եթե չեմ սխալվում, դաշնակահար վոկալիստ Անահիտ Ամիրխանյանի հեղինակայիններն են, ինչն է ինձ դուր գալիս մեր գործի մեջ ու նաև մեզ լսողներին, որ մեր համար երաժշտությունը մենակ գործիքները չի, այսինքն գիտար, դաշնամուր, ջութակ, ինքը համեմված է տարբեր ձայնային էֆեկտներով, նույն այս դեպքում երևում է Փինք Ֆլոյդի ազդեցությունը, այդ առումով ազդեցությունը, որտեղ մենք մոտ ջութակ կա, լրիվ ուշ ուղղությամբ եք գնացել վաղուց, բայց կոնցեպտը պահվում է,
Այսինքն երկերը իրար կապվում են տարբեր ձայնային էֆեկտներով, մարդու լաց կարա լինի, ճիչ, շան, հաջոց, այսինքն այդ ամեն ինչը շատ հետաքրքիր գույն է տալիս երաժշտությանը ու մարդիկ իրոք ազդվում են, մենք էլ մեծ աճույք ենք ստանում ձայնագրությունների ընթացքից։ Հիմա վերջերս որոշել ենք երկրորդ ալբոմին անցնենք, այդ ձայնային վիճակները ու ֆոնային էֆեկտները, խոսակցությունները, ալբոմում շատ պատմողական բաներ կա, անգլերեն լեզվով մի հատ աղջիկ խոսում է Արցախյան հիմնախնդիրներից, հետո այնտեղ Երնիկներում զորամասում 16 թվականի մարտեր ա եղել, այդ հատվածը կա մի երգի մեջ, երեխու լաց կա, երեխու ծիծաղ կա, խոսակցություններ կան, որոնք երգերի հետ ուղիղ կապ ունեն, գույն են տալիս ու լրիվ ուրիշ ինչ-որ կինոյի վիճակ են ստեղծում, շատ են մեզ ասում, որ կարա սաունդթրեք լինի կամ ներկայացման մեջ օգտագործենք, իդեպ Էսպանին Ռեդ ալբոմի մի քանի երգ փորձում են բանի հետ, Ստեփանակերտի Վարան Փափազյանի թատրոնում անմանների դիրքը ներկայացում է բեմադրվելու, դեռ պատրաստ չի, այսինքն առաջնախաղը չի եղել, բայց երաժշտությունը արդեն փորձերին միացնում է ու կլինի երևի բանի ժամանակ, ներկայացման ժամանակ, այդպես, ու բացի այդ ֆոնային էֆեկտային երաժշտական մնացած առումներից, ասելիքը շատ կոնկրետ է ու դիպուկ է, որ չի կարելի, որ մարդիկ իրար են սպանում, վերջերս ավելի մեզից սկսեցին պահանջել, որ ավելի կոնկրետացրեք, ավելի կոնկրետացրեք, որտեղ ալբոմում չկա կոնկրետ ոչինչ, այսինքն երևում է, որ մարդիկ դեմ են պատերազմի, մարդիկ դեմ են Ադրբեջանի, մարդիկ դեմ են մարդկանց, ովքեր առաջին են Արցախում, մյուս երկրի վրա, բայց չի կոնկրետանում, իսկ լսարանը սիրում է ավելի պրիմիտիվ բաներ լսի, այս դեպքում լավ առումով պրիմիտիվ, որ ինքը հասկանա, օրինակ ոնց է Հաղթեցյան Ռուբենը շատ հասարակ բաներից է երգում, բայց անջարեղ է երգում, բայց շատ հասարակ է երգում, հենց այդ է իր հանճարեղությունը, որ մեծ մասաներին իրա վրա է բերել, ինչ օրինակ Սիգմա Սոլը չի կարան այս երաժշտությունով, իհարկե համեմատելու չի, տարբեր ոճեր են, տարբեր ոճեր են, բայց Հաղթեցյանը այդ հասարակությունը տալիս է լսողին, մեկ է լսումը պատկերացնում իր ձեռնահարկը, տանիքը, մանկությունը, դրա համար էլի սկսեցի մեզից պահանջել, պատերազմից հետո շատ էին ասում, որ հայերեն երգեք, սկզբից ընդհանրապես նպատակ չկար, չէինք ուզում հայերեն երգեր գրենք, որովհետև պատկերացնում ենք, որ ռոք երաժշտություն, ուրեմն անգլերեն, բայց ոնց որ ասում է, ամեն ապրանք իր սպառողի հետ պետք է որոշակի լինա, ամեն ինչին է դա վերաբերվում, կոշիկ արտադրողը, որ հասկանում այսպես, կոշիկից քիչ են առնում, արտադրման այդ կոշիկ, որից շատ են առնում, իհարկե սա այն մասին չի, որ դու սկսես անմակարդակ բաներ տալ, որ լսարանը շատանա, սա այն մասին է, որ քո մակարդակով լսարանն է քեզնից ուզում իրան հաճելի բաներ, դրա համար ես հիմա գաղափար ունեմ երրորդ ալբոմը կոնցեպտուալ ալբոմ էլի անեմ, որը կլինի ամբողջությամբ նվիրված մեր ժողովրդի, մեր ինքնությանը, որտեղ վերջերս ինձ թվում է պատերազմից հետո բոլորս փոխվել ենք, ուրիշ ձև ենք մտածում, շատ առումով հասունացել ենք, շատ առումներով փոխվել է մեր աշխարհին նայելու դիտակետը, լրիվ ուրիշ մարդիկ ենք դարձել, քանի որ երկրորդ ալբոմի երգերը հիմնականում պատրաստ է ու այդ երգերը ոչ մի բան չենք կարող անենք, թողնենք հետո հիմա, ու մեծ աճույքով կգտնելու ենք ձայնագրությունների շուտով, երրորդ ալբոմը կլինի քաղաքական որոշ իմաստներով ու ավելի դիպուկ ու ամենակարևորը հայալեզու, դրանից ընդհանրապես գործ չկարված, այսինքն սա գաղափար է, որը առաջին հերթին իմ մոտ ծագել, ոչ մի բան պատրաստ չի երրորդ ալբոմից, բացի տեքստերից, տեքստերը տանը գրած դրածա, ոչ երգեր ենք սարքել, ոչ նվագել ենք, բայց ինքը լինելու է, որտեղ եթե ես մի բան որոշում եմ խմբում լինի, ինքը կլինի լավ առումով։ Դա ճիշտ ասած ես կարծում եմ հենց մեր հանրության դեպքում ընդհանրապես հենց այդ ռոք ոճի մեջ ներկայացնել մեր օրերի sense մշակութային ու սոցիալ-քաղաքական, հենց կներեք, հենց այդ դեր խաղաց, մարդիկ ուզեցան ասեն իրենց բողոքը արտահայտեն, իրենց ավելի հարազատ բան լսեն ու
համ ընկերներ, համ երկրպագուներ, համ երկրպագուներ, ովքեր մեր համերներ ենքան եկել ընկերացել էին, ասացին, որ հիմա մեզ ուժ է պետք, հիմա մեզ ուժ է պետք պայքարելու համար, մեզ ուժ է պետք Հայաստանը ուժեղացնելու համար։ Այսինքն զու երաժշտությունը նաև կարող լինել բարոյական խթան, որպեսզի, ասենց ասած, նաև հասարակությունը վերաիմաստավորի այն անցած ճանապարհը, որ հիմա պարտադիր պետք է լինի, բայց ստեղ ցավալի մի բան կա, որ դու հասկանում ես, որ ամեն դեպքում քո լսարանը փոքր է, էլի հետ ենք բինում են թեմային, քո լսարանը փոքր է ու դու մեծ ազդեցություն չես կարա թողնես, բայց ամեն դեպքում պետք է անես, որովհետև դու բրիտանական երաժշտություն ինչի ես ստեղծում, հարցնում են ինձ, ասում են, ինչ ես բրիտանական երաժշտություն ստեղծում, ու դու չգիտես ինչ պատասխանես, ասում ես, ես դրա ազդեցության տակ եմ, փոխվել է իհարկե շատ, արդեն տարբեր համեմունքներ կա մեջը հայկականի, ինչ-որ չափով հայկականի, բայց մարդիկ ուզում են լսեն, ասում են, քո բողոքը որն է, քո ասելիքը որն է, դու երաժիշտ ես, քեզ լսում են, Facebook-ում այսքան լայքում ես, քո համերգին ամեն-ամենին հավելոք գալիս է, ինչի դու ես, ինչ բանը չես անում, ինչի օրինակ Արցախի դրոշը չես պահում, ինչի չես ասում քո լսարանին, որ ասես ճիշտ է սխալը, ու դու հասկանում ես, որ դու պետք է դու պարտավոր ես անես։ Իհարկե սահման կա, որ մենք մեր խմբի բոլոր անդամներն էլ Փառք Աստծո այդ բնավորությունը ունենք, չենք անի մի բան, որը չենք ուզում, այսինքն չի կարա լսարանը մեզ տանի, մենք լսարանի հետ գնում ենք, ինչ-որ բան իրանք են ասում, զգում ենք, որ ճիշտ են ասում, փորձում ենք անել, ինչ-որ բան մենք ենք իրանց ասում։ Այսինքն լսարանը նաև ձեզնից ոչ թե զուտ ձեզ գործնան այդ բան, այլ նաև հասարակական պահանջներ է դնում կամ ցանկանում, որպեսզի դուք բարձրացնեք իրանք մտածում են գրողներ ու գրում են նամակ են գրում համերգից հետո, այն բնականաբար ամենի ամենաշատը ինձ գրում, շնորհակալ ենք այս բանի համար, այն մի երկը հավանեցի, այն մի երկը լավը չէր էլ չնվագեք, այսինքն բոլոր լավ ու վատ բաները ամենաշատը ինձ է գալիս ու լինում են մարդիկ, թե մեր ընկերների մեջ, թե երկրպագունների մեջ, որ պահանջում են ինչ-որ բան, ու ես այդ պահանջը լրիվ նորմալ եմ համարում։ Ճիշտ ասած, Տիգրան ջան, քո ասելիքը, ասենց ասած, իմ մեջ ու ընդհանրապես ու հույս է ներշնչում, որ հենց ռոք երաժշտության միջոցով էլ կարելի է ստեղծել նաև մշակույթային ֆոնը, որ մեր հայ հանրությունում ենք սոցիալ-քաղաքական թեմաները, որոնք իրականում առկա են, բայց չեն բարձրաձայնվում, ռոք երաժշտության միջոցով կարելի է փոխանցել, կարելի է հասանելի սարքել և վերաիմաստավորել, ասենց ասած, այն անցած ճանապարհը, որ կամ այն ճանապարհը, որ մենք անցնում ենք։ Շնորհակալություն քեզ այս հետաքրքիր հարցազրույցի համար, որովհետև այն ինչ որ մենք այսօր խոսացինք, կարևոր է ոչ միայն մշակութային առումով, այլ ընդհանրապես հանրային մեր դիսկուրսի մեջ ռոք երաժշտությունը, ես կարծում եմ, ինքը իր տեղը ունի և հետագայում ավելի լավ, ասենց ավելի լայն կերպով ինքը ազդեցություն կունենա։ Ձեր այդ գրադարանն էր, հետևեք մեզ, բարձրացրեք, հաջողություն։